Արարատի այգավան գյուղից Գոր և Գևորգ Խազարյաններն են, զույգ եղբայրներ, զորակոչվել են նույն օրը Ծառայել Հադրութում, առանձնացան պատերազմի ժամանակ, նրանց կռիվը տարբեր դիրքերում էին։ Տղաները շատ լավ որ տվեցին, ես երբ որ վիրավորվեցի իմ ընկերին կողքներ, ինքը մահացավ, էլի շատ ընկերներ կորցրեցի մեր մոտերից, հենց իմ գյուղից, իրար նոր էլ տեսել էինք, տեսա մի քիչ հետը խոսացի, հետո մի քիչ անցավ, իմացա որ զոհվել է։ Գորը հիշում է, սեպտեմբերի 27-ի առավոտյան հրետանու կրակոցը հաստատեց պատերազմի լուրը։ Օրեր առաջ էր, որ զինվորները նկատել էին հակառակորդի կուտակումները։ Գորն ու զինակից ընկերները պատրաստ էին դիրքեր բարձրանալուն։ Հադրութի դիրքերում սեպտեմբերի 25-ին բարձրացանք դիրքեր, փոխարինելու վերևի բան, որ իշնին հանգստանում ենք։ Տեսան, որ շարժ կա էլի մեր դիմացը, իրենց կուտակում, տեխնիկաների զորքի կուտակում, զեկուցեցինք, այդպես ամեն օր տեսնենք մինչև 27-ը։ Հադրութի դիրքերում 10 օր մնալուց հետո Գորին տեղափոխում են Քարին տակ, այդտեղից կռիվը շարունակում են Գորի Շուշի խաչմերուկում։ Չգիտենք ավելի ճիշտ ուր են տեղափոխում, մեզ ասեցին զորքապես, 4 հոգով մեր մոտի տղաներով, 4 հոգով դուրս եկան, գնացին միացան ուրիշ զորքի, ուրիշ բատալյոնի զինվորների, Նընգի գյուղում 3 օր հանգստացանք, տեղափոխեցին արդեն Քարի տակի բարձունքը, Սարի վրա։ Սարի վրայից էլի թեժ մարտեր էին, չկարողացան պահել, նահանջ տվեցին դեպի գյուղ, այնտեղ էլի լավ կռիվներ գնաց։ Գորը եղբոր Գևորգի հետ կապը պահում էր տանեցիների միջոցով, այնտեղ դիրքերում մտահոգությունը եղբայրն ու ընկերներն էին, վիրավորվում է պատերազմի վերջին օրերին, և քանի որ շրջափակման մեջ էին, 14 ժամ վիրավոր մնում է շտապօգնության մեքենայի մեջ, նոյեմբերի 7-ին նոր տեղափոխվում է Ստեփանակերտի հիվանդանոց, այսօր էլ զինվորի տանը վերականգնողական բուժումներ է անցնում։ Կանգնած էի, երևի հրետանի էր, պայթում եղավ ընկագետին, տեսա ոտս խոնավանում է, ձեռք տվեցի, տեսա որ արյունա, հետո ուշքս գնաց, հետո աչքերս բացեցի, արդեն վիրակապում էին, նոյեմբերի 6-ին գիշերը, ժամը 4-ին վիրավորվել եմ, արդեն մութը ընկնում էր, հիշում եմ որ տեխնիկա բերեցին, որ համ դուրս անեն, եկան որ դուռը բացեն, սկորը միջից ինձ անեն դնեն տեխնիկայի մեջ, բեմպեն տրակցրեցին, ինձի մեկ բան, սկորյով տեղափոխեցին տարան մի քիչ վերև, կոնկրետ չեմ հիշում որտեղ, այնտեղ սպասել եմ լույսը բացվել է, թազա տեխնիկաներ են բերել, ճանապարհին էլի մեր տեխնիկաներից մեկը խոցեցին, ես նորից հազիվ հասել ենք տեղ, աջ ոտքիս մկան անոթ երակ, կտրված է եղել, թազա կարել են։ Արցախը, պատերազմը, ընկերներն ու գյուղերը, որտեղ զինվորներով հանգստացել են, պատկեր առ պատկեր գալիս են պատերազմի ականատեսի աչքերի առաջ, ու ինչպես ինքն է ասում, նույնիսկ ամենաթեժ պահին, առաջին իսկ րոպեից, ընկերներին օգնության էին հասնում։ Կային մեքենաներ, կային կոնկրետ Հադրութում, ես որտեղ որ Հադրութում եղել եմ, այդտեղ կային մեքենաներ, հասնում էին վիրավորներին տեղափոխել։ Շուշի իմ հատվածում, որ ես վիրավորվել եմ, այդտեղ արդեն վիրավորների շատ զոհեր ունեցանք, արյունը քանվեց, չէին ասում, էլի շրջափակման մեջ էինք, ճանապարհը կրակի տակ էր, չէին կարողանում, մինչև եկան ճանապարհը բացեցի, կարողացան վիրավորներին հանել, բայց հետո էլի տղաներից տեղեկացվա, որ էլի մեզ հանելուց հետո էլի ճանապարհը փակվել է, էլի լիքը վիրավորներ թողեցինք Շուշի։ Միտում կար, տատի և պապին ապրում, այնտեղից են մեզի սնունդ տվել, մի 3 օր մնացել ենք նույնի գյուղում, իրանք մեզ հաց, սնունդ, գարմ օրտեցին, մատաղ արեցին, Քարին տակում գյուղապետի տան մոտ են եղել, գյուղապետի հետ, ինքն էլ էլի մեզ սնունդով, ամեն ինչով ապահովել է։ Պատերազմից Գորը նոր կյանքի ուղեգիր է ստացել, ապագա հաշվապահի աշխարհայացքը փոխվել է, ասում է եղբոր ծառայության ավարտին, որ միասին ստեղծեն իրենց նոր ապագան։